ոստիկանական համակարգը սարքեցին ինչ-որ բանդիտների շայկան։ Մի հետաքրքիր փաստ ասեմ, որը որ գուցե հիմա ինձ կատաղած վիճակում դիտող կարմիր բերետավորները թող իրենց ականջին օղան։ Որ ես ասում եմ, սրանք մարդ չեն, սրանք անգամ այլ մոլորակային չեն։ Սրանք դեգրադացիայի նվազագույն ամենաստոր աստիճանի վրա վխտացող ճիճուն են։ Բայց դավաճանությունը շարունակվում է, մենք միտեղ պետք է սրա ձեռքը կտրենք։ Բայց հարությանը փորձելով ձեռ առնել եւ այո ձեռ առնելով, սրանք տենում են ինչ են անում, գենոցիդ։